Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իմ շատ սիրելի քույրեր եւ եղբայրներ, ես այսօր ձեր դիմաց հանդես եմ գալիս դիվանագետների համահայկական խորհրդի անունից։ Վստահ եմ շատերը տեղյակ եք սրանից երկու օր առաջ Սրբազանի օրնանքով, հորդորով եւ առաջնորդությամբ մեզ հանձնարարվեց պատրաստել մի հակիրճ փաստաթուղթ, որը ես հիմա կներկայացնեմ, կապված այն զարգացումների հետ, ինչ որ մենք ունենք այսօր Հայաստանի սահմաններին, եւ վստահ եմ բոլորից շատ հետաքրքրող խաղաղության օրակարգի մասին։ Մեր մարտահրավերների եւ ձեռնարկելի քայլերի մասին։ Միջև փաստաթղթի ներկայացումը ես գիտեմ, ես վստահ եմ, որ շատ շատերին եւ նաեւ նրանց, ովքեր այս հրապարակում չեն, առաջին հերթին անհանգստացնում է մեկ հարց. Պատերազմ լինելու է, թե ոչ։ Մեզ սպառնում են պատերազմով, ասելով, որ այն անօրինական քայլերը, որ իրենք անում են, այլընտրանքը պատերազմ է։ Ես այստեղ եմ հայտարարելու, որ մեր այլընտրանքը խաղաղությունն է։ Անցնեմ ուղղակի փաստաթղթին և փորձեմ հակիրճ, ինքը շատ ավելի լայն փաստաթուղթ է, բայց հակիրճ ընկալելի բացատրել քայլերի հաջորդականությունը, նկարագրել իրավիճակը և դրանից բխող այն հետևանքները, որ մենք կարող ենք ունենալ, եթե կտրուկ չփոխենք, եթե չկասեցնենք այս գործընթացը։ Երկու բաժնով է փաստաթուղթը՝ սահմանազատման և սահմանագծման մասին, սա առաջին բաժինն է, և երկրորդը խաղաղության օրակարգի մասին։ Պետք է շատ խնդրեմ և նաև ներողություն խնդրեմ, մի քիչ համբերատար եղեք, ինքը շատ չի, և նաև ձեր թույլտվությունը պիտի հայցեմ ընթերցելու, որպեսզի զերծ մնամ որևէ ծյուր ըմբռնումից, որովհետև բարերը դիվանագիտության մեջ շատ շատ կարևոր են։ Սահմանազատում և սահմանագծում։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում Տավուշի մարզում սկսված գործընթացը առանց վերապահումների պետք է որակել որպես սահմանազատման և սահմանագծման անօրինական գործընթաց, ուժի սպառնալիքի ներքո կամ կապիտուլյացիայի շարունակություն թվացյալ խաղաղության պայմաններում։ Դրա լավագույն ապացույցը Ալիևի ձևակերպումն է, որ առանց մեկ կրակոցի իրենց թելադրած պայմաններով ադրբեջանական կողմը ստանում է տարածքներ։ Միևնույն ժամանակ անվտանգության որևէ երաշխիք չկա, կրկնում եմ, որևէ երաշխիք չկա նոր պատերազմը կանխելու, և հերթական ռազմական ագրեսիայի վտանգը շարունակում է կախված մնալ մեր ժողովրդի գլխին։ Այլևս հստակ է, որ չկան իրական բանակցություններ, և գործընթացը տեղի է ունենում Հայաստանի կողմից միակողմանի զիջումների ճանապարով։ Ավելին, երկու երկրների միջև խաղաղության համապարփակ պայմանագրի, ինչպես նաև դիվանագիտական հարաբերությունների բացակայության պայմաններում սահմանազատում և սահմանագծում անցկացնելը աննախադեպ երևույթ է դիվանագիտական պրակտիկայում։
ուղագիորեն կասկածի տակ է դնում դրա օրինականությունը։ Նման մոտեցումը անընդունելի է հակաիրավական եւ հակասահմանադրական։ Սահմանազատման գործընթացի համար իրավական հիմք է ծառայում բանակցող կողմերի համատեղ ընդունված մեթոդաբանությունը, հիմնվելով վավերական եւ իրավական ուժ ունեցող ԽՍՀՄ ներպետական ակտերի վրա։ Հետևաբար Ալմատայի հրճակագիրը որևէ կերպ չի կարող նման հիմք հանդիսանալ, քանի որ չի պարունակում սահմանային որևէ նկարագիր։ Հրճակագիրը ենթադրում է միմյանց նկատմամբ տարածքային հավակնություններ չներկայացնելու պահանջը։ Նորից եմ կրկնում, հրճակագիրը չունի որևէ սահմանային նկարագիր, հրճակագրին կցված չեն որևէ քարտեզներ, այնտեղ ընդամենը կամ մեկ շեշտադրում միմյանց նկատմամբ տարածքային պահանջներ չունենալու հարցը։ Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդային հանրապետությունների միջև սահմանների որոշման վերաբերյալ տեղի է ունեցել ընդամենը երկու գործընթաց, երկու օրինական գործընթաց։ Առաջինը 1928-1929 թվականների երկու հանրապետությունների գերագույն խորհրդերի որոշումներով վավերացված քարտեզն է, երկրորդը 1984-1987 թվականներին հայ-ադրբեջանական համատեղ հանձնաժողովի կողմից երկուստեք ստորագրված որոշումները։ Մյուս բոլոր փաստաթղթերը չունեն իրավական հիմք, իսկ ներքին օպերացիոն օգտագործման համար ստեղծված ԽՍՀՄ գլխավոր շտաբի քարտեզները առավել ևս։ Սահմանազատման համար բացառապես Ալմատայի հրճակագիրը որպես հիմք ընդունելը հակաիրավական է և քրեորեն պատժելի։ Իդեպ, մեկ օրինակ մեր հարևաններից, Վրաստանի և Ադրբեջանի միջև սահմանագծման հանձնաժողովի վրացական կողմի ներկայացուցիչները ենթարկվել են քրեական պատասխանատվության սխալ սահմանագծում իրականացնելու համար։ Տարուշում ներկայիս սահմանազատման և սահմանագծման գործընթացում կոպտորեն խախտվում են նաև ԵՀԿ կողմից ընդունված սահմանագծման սկզբունքները, որոնցով առաջնային կարևորություն է տրվում բնակչության կենսապահովմանը, տրանսպորտային և այլ կարևորագույն ենթակառուցվածքների անընդհատելիությանը։ Այլևս որևէ կասկած չի արություն, որ միակողմանի զիջումների նման քաղաքականությունը տարածվելու է հայ-ադրբեջանական ողջ սահմանով։ Հանձնելով կենսական նշանակություն ունեցող պաշտպանական դիրքերը, էլ ավելի է թուլանալու մեր պաշտպանունակությունը։ Հետևաբար պետք է բացառել, նորից եմ կրկնում, պետք է բացառել հայկական զինված ուժերի ցանկացած նահանջ կամ դիրքային փոփոխում միջև հայ-ադրբեջանական սահմանի ամբողջական սահմանազատման և սահմանագծման գործընթացի ավարտը։